Հայաստանում տնտեսական ճգնաժամի պատճառով երկու ընտանիքից մեկը փոխարինել է թանկ սննդամթերքն ավելի էժանով, իսկ երեք ընտանիքից մեկը պակասեցրել է սննդի սպառումը։ Ընտանիքների 43%-ը դադարել է այցելել առողջապահական կենտրոններ, իսկ 33%-ը նվազեցրել է կամ դադարել է գնել դեղորայք։ Աշխարհում տնտեսական ճգնաժամի առաջացրած գների կտրուկ թռիչքը դարձավ 105 միլիոն մարդու աղքատացման պատճառ։ Հայաստանում ճգնաժամը երկու տարվա ընթացքում մոտ 270 000 մարդու դարձրեց աղքատ, հասցնելով աղքատների թվականակ մոտ 1.2 միլիոնին։ 2011-ին աշխարհում գները նորից թռան։ Գների այս անգամվա աճն աշխարհում աղքատացրեց ևս 49 միլիոն մարդու։ Հայաստանում վերջին տվյալներով բնակչության ամեն երրորդը աղքատ է։ Սննդի վրա նրանք օրական ծախսում են մինչև 330 դրամ։ 2011-2010-ի համեմատ պայմանամթերքի տարեկան գներն աշխարհում 24%-ով թանկացել են, իսկ Հայաստանում 11%-ով։ Ըստ Համաշխարհային բանկի, գների աճը մեծացնում է մարդկանց թերսնման մակարդակը, զրկելով նրանց անհրաժեշտ սննդամթերքների օգտագործումից, և գների նույնիսկ ժամանակավոր աճը կարող է զրկել երեխաներին երկարաժամկետ զարգացումից։ Թերսնվող երեխան միջինը 7 ամիս ուշ է սկսում հաճախել դպրոց, մեկ միավորով պակաս գնահատականներ է ստանում, և կյանքի ընթացքում նրա եկամուտները 10-17%-ով նվազում է, առաջացնելով ազգային համախառն ներքին արդյունքի մինչև 3%-ով կորուստ։ Ըստ Համաշխարհային բանկի, գների աճն ամենից շատ վնասում է այն մարդկանց, որոնք իրենց եկամտի կեսից ավելին ծախսում են սննդի վրա։ Մեր երկրում յուրաքանչյուր բնակիչ իր ամսական եկամտի 52%-ը ծախսում է սննդի վրա։ Այդ ցուցանիշը 2008-ից չի փոխվել։ Մինչդեռ օրինակ կանադացիները, մյուս զարգացած շատ երկրների քաղաքացիների նման, միջինը իրենց եկամտի ընդամենը 27%-ն են ծախսում սննդի վրա։ Մեր երկրում երկու ընտանիքից մեկը նշել է, որ իրենց եկամուտը չի հերիքում անգամ ուտելիք գնելու համար, իսկ երեք մարդուց մեկը պարտք է վերցնում ուտելիք գնելու համար ամեն ամիս։